Անցանկալի ՏՀ ճավականում ոչարի իր պարվածքը կանխելու նպատակով Տիգրան Ավինյանը այսօր զգուշացրեց երեկվա միջադեպի այն նվիրավորական արտահայտություններ հնչեցրած միմյանց վրա ջուր լցրած ձեռնամարտի բռնված կանանց։ Մեր խմբակցության ավականինա, թե ընդդիմադիր խմբակցության ավականինա, բոլորին հավասարաչափ ու հավասար վերաբերմունք ա լինելու։ Իսկ որն է լինելու իշխող ուժի համաչափ վերաբերմունքային թաղապետերի նկատմամբ, ովքեր անհարկի խառնվել էին միջադեպին։ Թաղապետերի ղեկավարը հանդիսանում է քաղաքապետը և ինքը նիստի ժամանակ արեց հայտարարություն, որից ավել ես սպայն բան չեմ ուզում ասել։ Վարչական շրջանների ղեկավարների արարքին պետք է հստակ գնահատական տրվի մեղավորներն արժանանան խիստ պատժի, այլապես դա հետևանք է ունենալու, ասում է ավականում Այր Հայաստան խմբակցության անդամ Մեսրոպ Մանուկյանը։ Դուք որոշեք, դուք ուզում եք ունենալ թաղային խուժան, ուրեմն թող դիմում գրեն, դուրս գան ԿՊ-ի փեշերի տակից, դուրս գան իշխանության փեշերի տակից ու խաղան այն ինչ ուզում են իրենք։ Ավականուն դիմադիր անդամը առաջարկեց էթիկայի հանձնաժողով ստեղծել։ Էթիկայի հանձնաժողովը պետք է ունենա լիազորություններ այն ավականու անդամը, որը իրեն հարիր չի պահում, իրավունք չունի ես դալիճում գտնվելու, անկախ նրանից դա իշխանություն է թե ընդդիմությունը։ Երեկվա միջադեպին մասնակից Անի Խաչատրյանը այսօր էլ Երևանի 12 վարչական շրջանների ղեկավարներից ցավը տանելու էր եկել։ Ես ձեր ցավը տանեմ, տղերք։ Ես անկեղծ ասած իրանց ցավը չտանեմ։ Ես չեմ խրախուսում որևէ տեսակի բռնություն և սա իմ սկզբունքային դիրքորոշումն է։ Չեմ հայհոյել, այլ պատասխանել եմ հայհոյանքներին, իսկ իմ պատասխանը 1/4-ն էլ չեր կազմում այդ հրահրմանը, նշում է ավականում Այր Հայաստան խմբակցության անդամը։ Կան մարդիկ, որոնք պարզապես իրենց ծառայի պարտականությունները այնքան լավ են կատարում, որ ուղղակի ապշեցուցիչ են։ Ավականու հանրային ձայն խմբակցությունը երեկվանից ինչ էր մասնակցում, ներքին պայմանավորվածություն կար, ասում է Ամալիա Սարգսյանը։ Մեր ընդդիմադիր գործընկերներից ստացել ենք առաջարկ առ այն, որ իրենք նույնպես բոյկոտելու են նիստը։ Բայց նաև հավաստի աղբյուրներից ունենք տեղեկություն, որ մեր ընդդիմադիր գործընկերները հենց համոզվեն, որ մենք բոյկոտելու ենք նիստը, մեղմասած խախտելու են պայմանը և իրենք ներկայանալու են նիստին, այդ կերպ փորձելով ցույց տալ հանրությանը և կոալիցիային, որ հանրային ձայնը այլևս որոշիչ չէ ավականիում։ Բոյկոտի առաջարկ չի եղել, ընդամենը եղել է նիստերի զեկուցվող և չզեկուցվող հարցերը դարձնել սկզբունքային, եթե պնդեն, որ չեն զեկուցելու, բոյկոտում ենք, իսկ մենք տեսանք, որ մեր ճնշումը տվեց արդյունք և հարցերը դարձան զեկուցվող։ Երեկվա ավականու նիստում հնչեցված բառապաշարն անգամ պարզվում է Վարդան Ղուկասյանին է զարմացրել։ Օգտագործելով այնպիսի լեքսիկոն, որ անգամ ցնցեց Վարդան Ղուկասյանին։ Ասաց Ամալյան ծիծաղեց ու ծիծաղեցրեց, բայց դա չխանգարեց, որ նույն միտքը էլի կրկնի։ Վարդան Ղուկասյանը շոկի մեջ է, Զվիզդա շոկ է։ Իսկ ավականին այսօրվա նիստում քննարկում էր երեկվանից կիսատ մնացած ևս 5 հարց, հիմնականում փոփոխություններ էին քաղաքային բյուջեում։ Ձեր կուսակցությունն է ազգային ժողովում և դուք էլ ստեղ 6 միլիոն դոլար Snoop Dogg-ի համերգի համար, ինչ անշարկում 87 միլիոն դոլար ձեր երթմակալության համար, այսինքն ձեզ ինչի տեղ եք դրել, ով եք դուք, ինչ եք ստեղ, այսինք ինչի տեղ եք ձեզ դրել, դուք ձեր կյանքում ընդհանրապես փող աշխատել եք, փողի գինը գիտեք, որ այդպես փողեր եք ծախսում։ Վերջը, մեկ էլ խնդրեմ էլի պատուանը մի հատ բացեք ոտ շնչել։ Հատուկ ենք, Փագել Պահոզարուկյան, հատուկ։ Արմեն Հովակիմյան, Վարամ Ստեփանյան, լրաբեր։